Ստեփանակերտը լքելուց առաջ մի վերջին անգամ վերածննդի հրապարակն է նկարել արցախցիներից մեկը եւ ուղարկել մեզ։ Կադրերում երևում է, թե ինչպես են մարդիկ սպասում Հայաստան տեղափոխվելուն։ Ստեփանակերտի գլխավոր հրապարակը, որտեղ ժամանակին հաղթական երթեր էին, հիմա գաղտի ճանապարհը բռնել պատրաստվող հայերի նկատումներ են։ Գիշերը մարդկանց հեռանալուց հետո առավոտյան գրեթե մարդ չկա Ստեփանակերտում, հատուկ ենթ քաղաքացիներ են շրջում քաղաք ուրվական դարձող Ստեփանակերտի երբեմնի աշխույժ ճեմուղիներով։